Սիրելի հետևորդներ, ողջունում եմ ձեզ մեր ալիքի եթերում։ Այսօր կրկին Մալաթիայի շուկայում եմ, եկել եմ գներին ծանոթանալու։ Ուրեմն եկեք սկսենք ընդեղենի գներից։ Տեսեք, ուրեմն այս պահի դրությամբ ընկույզը 4500-ի սահմանում է, պնդուկը 7000-ի, հնդկական ընկույզը 6500, պիստակը 7500, իսկ նուշը 5000։ Ահա, կարող եք տեսնել, շատ լավ որակի ընդեղեններ կան։ Այստեղ նաև չրեղենի բաժին կա, քանի որ չրեղենի գները նշված չեն, պարզապես կնշեմ, որ տարբեր տեսակի չրեր կան։ Հիմա փորձենք ծանոթանալ բանջարեղենի գներին։ Ուրեմն, Նազրվան վարունգը 350 դրամ, հատ բիբարը 150 դրամ, կծու բիբարը, լոլիկները արդեն 300 դրամ են։ Այսպես, ուրեմն, լոբու գինը 500 դրամ է, իսկ սմբուկները 450-ից 600 դրամ։ Հիմա մոտենանք նաև խաղողի տերևները հարցնենք։ Խառը կանաչին 200, համեմը 150, պետրուշկան 200, սոխ սխտոր 200, խաղողի տերևները, քիշմիշը 1300 դրամ։ Տեսեք, ինչ լավ սպանախներ են, սիրելի հետևորդներ։ Դանդուրը 150, սամիթ կոտեմ 150, թարխունը 100։ Իսկ ռեհանը։ Շնորհակալ եմ։ Այսօր որոշել եմ Մալաթիայի շուկայի մյուս տաղավարում, այստեղ կա նաև կաթնամթերք, կարող եք կաթնամթերք գնելու համար էլ գալ այստեղ։ Նախորդ անգամ մյուս կողմում էի նկարում, այս անգամ այս կողմում եմ որոշել նկարել։ Տեսնենք այս կողմում ինչ են վաճառում։ Հիմնականում այս հատվածում ուրեմն համեմունքների բաժինն է։ Ես դանդաղ գնամ, տեսեք, եթե ձեզ համեմունքներ են հետաքրքիր, կարող եք գալ այստեղ։ Երևի անցնեմ մյուս կողմ, որտեվ մյուս կողմում ավելի հարուստ է։ Այսպես։ Այստեղ կա նաև թթվի տեսականի, տնական հավի ձուն 100 դրամ։ Սիրելի հետևորդներ, այս կողմում մի քիչ ավելի ակտիվ է։ Ուրեմն, սերմի կարտոֆիլը 150 դրամ է։ Տեսնենք այստեղ կարտոֆիլի գներն ինչքան են։ Բարև ձեզ։ Մեծ կարտոֆիլն ինչ արժի։ 300 դրամ։ Սա էլ 150։ Սիրելի հետևորդներ, դեռ այստեղ դաշտի ելակ կա։ Բարև ձեզ, կիլոգրամն է 1500։ Եթե տազիկով առնեք, 1003 կիլոգրամ։ Հա։ 3 կիլո տազիկով։ Հա, ամանը 3 կիլո է, սիրելի հետևորդներ։ Այստեղ նաև մոտենանք լոլիկի գներին։ Ինչ պամիդորներ են։ Էսի Հա։ Բաղչայի պամիդոր է, մի հատ կես։ Սորտը ինչ սորտ է։ Big Fig-ը։ Հա, Big Beef։ Big Beef, հա։ Հա, այն ամենահամը պամիդորն է։ Եվ էժան 200 ասում։ 200 դրամ, այստեղ 150 դրամ։ Սա ձվածեղի է։ Ահա։ 400։ Սա էլ 400, բիբարն էլ 400։ Գիգանտ պամիդոր է կոչվում։ Սա էլ է Big Beef։ Հա, հələ հոտը քաշի։ Ահա, հոտը քաշի։ Շիդիլի հոտը գալիս է, շիդիլի։ Հա, Big Beef-ի հատուկ հոտը գալիս է։ Շոտ, հələ տես ինչ անուշ հոտ եկա, պոչի մասից հոտը քաշի, որ Սա Big Beef-ն է, սիրելի հետևորդներ։ Հաջորդ տեսանյութը, որ կնկարեմ ձեզ համար պամիդորի տեսակների, կլինի նաև դրանց մեջ Big Beef-ը։ Այսպես։ Իսկ բուլղարական դեղին բիբարներն ինչ արժեն։ 300-ով, այսքանն է մնացել։ 300-ով։ Այսպես։ 300 դրամով նաև մի քիչ միջին որակից մի քիչ ցածր գիլասներ ունեն վաճառքի։ Այստեղ կա միջին չափի սոխ 250 դրամ, կարմիր սոխը 400, 400 դրամ նաև մեծ կարմիր սոխն է, 2000 դրամ կիլոգրամը սխտորն է, արդեն մի քիչ մեծ սոխերը 300 դրամ, այսպես սիրելի հետևորդներ, ուրեմն կարմիր չէ, կարմիր բիբար չունենք, մեզ մոտ կանանչ բիբարն են։ Հատով է թե կիլոյով։ 400։ Կիլոն 400 դրամ։ Սրա կիլոն 450 բիբարը, սմբուկները 500 դրամ, հայկական նազրվան վարունգը 250 դրամ, երկրորդ սորտ։ Ինչ արժի։ 250, էդ էլ պամիդորն է։ Հետ դառնալուց վերցնեմ, կամ կուզես բան։ Եվ իհարկե լոբիները։ Տեղական լոբին։ Տեղական լոբիներն են, սիրելի հետևորդներ։ Սա արդեն ուրիշ սորտի պոմիդոր է, բայց գինը տեսեք, բավականին իջել է, 250 դրամ է պոմիդոր։ Այսինքն շուկայում միջինում 250 դրամով կարող եք պոմիդորներ գնել։ Այստեղ կրկին կան կանանչիներ։ Տեսեք, ինչ լավ պետրուշկաներ են։ Այսպես, սիրելի հետևորդներ։ Արդեն հայկական ծիրանը շուկայում է։ Տեսեք, սա լավ հայկական ծիրանն է։ Այստեղ արդեն 1000 դրամով կա ծիրան։ Տեսեք, հայկական ծիրանի, եթե Եվրոպայից եք դիտում տեսանյութերը, ապա տեսեք, սիրելի հետևորդներ, հայկական ծիրանն արդեն շուկայում է, երկու տարբեր տեսակներ կան։ Այսպես։ Ուրեմն այս անգամ, երբ որ գներին ծանոթանում եմ, մարդիկ արդեն տեսել են նախորդ տեսանյութերը և ավելի հեշտ են մտնում կոնտակտի մեջ, շփման մեջ։ Ինձ համար էլ ավելի հեշտ է, քանի որ կարողանում են գները ներկայացնել։ Այսպես։ Ուրեմն կաղամբներն արդեն 250 դրամ են, ծաղկակաղամբը 500, բրոկոլին 600 և սմբուկները 200։ Այստեղ սմբուկները 550 դրամ են, տեղական լոբին 500, արդեն ավելի մեծ և ավելի լավ որակի կծու բիբարները 650 դրամ, քաղցր բիբարները 500։ Տեսեք, լավ որակի կարտոֆիլը կրկին գինը մի փոքր իջել է, 350 դրամ։ Կհիշեք, ամսի 3-ին հոկտեմբերյանի շուկայում տեսանյութ էի նկարել, որտեղ 400 դրամ էր։ Եթե Երևանում 350 է, ուրեմն առաջին ձեռքից գնելու դեպքում ավելի էժան կարող եք գնել։ Այստեղ տատիկը ավելուկներ է վաճառում։ Կիսաչորանալ վիճակում են ավելուկները, երևի թե 1 մետր է։ 1 մետր է, 1 մետրը 500 դրամ։ Այստեղ շուկայում դեռ կան շուշան, ողի։ Լոռվա բարբառով բլդրղան է, բայց Իսկ գրականով ո՞նց կլինի, որ հասկանանք ինչ է։ Հասկանալ։ Ինչքան է այս շուշանը։ 1800 դրամ, 1600 դրամ։ 1008 և 1006։ Սա մանդակ է ոնց որ։ Իսկ սա ինչ արժի։ 4000 դրամ է։ 3 կիլո 650 գրամ, 4000 դրամ։ Այսպես, սիրելի հետևորդներ, գնանք առաջ։ Մանդակի կիլոն ուրեմն 800 դրամ։ Սա կարող է այլ լեզվով քեղ են ասում սրան։ Այլ լեզվով չէ, հենց իսկականով քեղ են ասում։ Քեղ, ուրեմն ես ճիշտ եմ։ Հայերեն լեզվով քեղ են Քեղ են ասում։ Սա լավ թթվի համար բան է։ Քեղ, բլդրղան, Եղեգնաձորի ժողովուրդը սոյ են ասում։ Հասկացա։ Իսկ գինը ինչ արժի։ Գինը 350 դրամ է։ 350 դրամ։ Եկեք, լավ թթվի մատերիալ է, սիրելի հետևորդներ։ Կարող եք գալ տանել։ Հո։ Տեղական գազարը դուրս է եկել արդեն։ Շատ լավ։ Ես էլ մանրն եմ։ Ուրեմն որտեղ ասում եք գազարի Ալվարդ, ուրեմն իր տեղը ցույց են տալիս։ Գազար են վաճառում, բոլորը գիտեն։ Ես ինքը Շիրակի մարդ։ Իսկ գազարն ու բազուկը որտեղի գազարն ու բազուկն են։ Գազարը Էջմիածինն է։ Հա։ Դե հիմա չկա, մեր օգոստոսին է, մեր մոտը մի քիչ ծով է։ Իսկ բազուկը։ Բազուկը Էջմիածին։ Էլի Էջմիածինն է։ Շատ լավ։ Բազուկի գինն ինչ արժի։ Բազուկը կարող եմ 250 Տեսեք, լավ բազուկներ են, սիրելի հետևոր, շատ լավ, շատ կարմիր բազուկներ են։ Ուզում եք կտրեք, թող տեսնեն հետևորդները, որ տեսնեն ինչ բազուկ եք վաճառում։ Ցանկացած մեկը, որ կտրեք, հա։ Ես ասում, որ Տնեցիներն են։ Ահա։ Ահա, пожалуйста։ Ահա։ Հիմա նայեք ինչ բազուկ է։ Ինչ մուգ գույնի բազուկ է։ Իսկական բորշի ու թթվի բազուկ է, սիրելի հետևորդներ։ Երեք դաժե նայեք, ամեն օր կարող եմ։ Ահա։ Ուրեմն կարող եք գալ բորշի համար կարմիր բազուկ փնտրելուց, հարցնել ու գալ այս տաղավար։ Ահա, պահեստա, պահեստի մոտ է։ Ուրեմն այստեղ տեսեք, վերևում պահեստ կա։ Ահա, գազար վաճառող Ալվարդին հարցրեք, կբերեն ձեզ այստեղ։ Շատ լավ, շնորհակալություն։ Ուրեմն ես հա թողնում եմ այստեղ, սիրելի հետևորդներ, եկեք այս բազուկի հետևից։ Գնացինք, շարժվենք առաջ։ Ուրեմն, սա ինչպես է կոչվում։ Ցուկինի։ 500 դրամ։ Ես կրկնեմ, որտեվ ձեր ձայնը հեռվից չի լսվում։ Ուրեմն, սա 600 դրամ։ Պեկինսկի կապուստա են ասում, էլի։ Ծաղկակաղամբը։ Ծաղկակաղամբն էլ 600։ Կարմիր կաղամբը 500 դրամ։ Այստեղ լոբին 1000 դրամ։ Ձմերուկները որտեղի ձմերուկներն են։ Պարսկական ձմերուկներն են։ Իսկ գինը 350 դրամ։ Այստեղ ունենք նաև սեղ։ Սա ինչ արժի։ Տեղական արդեն դուրս է եկել 1300։ Իսկ եգիպտացորենը։ Հատը 400։ Տեղական է, սրանք դեռ ջերմատներում են աճեցնում, սիրելի հետևորդներ։ Վերջերս Աղավնատուն գյուղում էի, երբ որ թարխունի տեսանյութ էի նկարում, այնտեղ տեսել եմ ջերմատներում մշակում էին։ Այսպես, շարժվենք առաջ։ Բարև ձեզ, վարունգը ինչ արժի։ 200 դրամ։ 200 դրամ։ Ահա, տեսեք, սա էլ Big Beef տեսակի պոմիդորն է։ Գրել դրել են։ Այսպես, սիրելի հետևորդներ, սա էլ եգիպտացորեն է, մեջից ես ցույց տամ, հատը 400 դրամ։ Եգիպտացորենն արդեն դուրս է եկել։ Սա տեղական գիլասներն են։ Սա ինչ արժի։ 1500, արդեն լավ մեծացել են գյոջաները։ 1200 էլ սա է։ Այսպես, տեսեք։ Անցնենք հաջորդ։ Սա էլ 800։ Շատ լավ։ Նոր սխտորները և նախորդ տարվա սխտորները։ Սա իմբիր է, սիրելի հետևորդներ, անցած անգամ հարցնում էիք, սա իմբիր է։ Էդի իմբիրն է, 2000 դրամ ակցիա եմ արել, տարի աղջիկ։ Շատ լավ։ Անցնենք այս մյուս տաղավարներին։ Երևի այսքանով ավարտենք, սիրելի հետևորդներ, տեսանյութը։ Մոտավորապես մի 15 օրից կրկին կգամ տեսանյութ նկարելու համար։ Տեսնենք գներն ինչպես են փոխվել։ Հիշեցնեմ, որ տեսանյութ նկարել էի մոտավորապես 20-25 օր առաջ։ Տարբերությունը բնական է, շատ մեծ է գնային տարբերությունը։ Հաջորդ անգամ գալուց հավանաբար ավելի շատ մրգերի ենք հանդիպելու։ Ասեք, գիլասի գները։ Դեղին արդեն դուրս է եկել, նու, դեղին չէ, ավելի շուտ կարմրաթուշ է։ Ահա, վերջապես այստեղ հապալաս հանդիպեցինք։ 1500։ Ահա, ուրեմն հապալասները 5500։ Տեղական հապալասներն են։ Հա, տեղական հապալասն են։ Տեսեք, սիրելի հետևորդներ, հապալասը դուրս է եկել։ Ուրեմն այստեղ նաև վաճառում են կլպած և արդեն կիր դրած ընկույզներ։ Հատը 25 դրամ։ Նաև վարդի թերթիկներ են վաճառում։ Վարդի թերթիկներն ի՞նչ արժի։ 2000 դրամ։ Ծնեբեկը չհարցրեցի։ Իսկ ծնեբեկը? 500 դրամ։ Ծնեբեկը 3500 կիլոգրամ։ Կիլոգրամ։ Այսպես սիրելի հետևորդներ։ 300, 1300։ Ահա, 1300։ Վաղահաս ծիրան, գյոջա շլորտներ 1300։ Սա 300։ Ինչպես էր կոչվում անունը։ Սինդրիկ։ Սինդրիկ, միշտ սրա անունը շփոթում եմ։ 300։ Ասա, Այսպես։ Ինչ արժի։ 1300։ Մի հատ ճղասում է չկա։ Տեսեք, 1300 դրամով ինչ լավ խաղողի տերև են վաճառում։ Այսպես։ Կշմշի է։ Տեղական Ազերվանի ևս մեկ տեսակ ենք հանդիպել։ Մեկ տաղավար, տարբեր գների, տարբեր չափերի։ Տեսեք, 150 դրամից սկսվում է, 150, 200, 250 և 300, 350 դրամ։ Ըստ գրպանի կարող եք գալ և այստեղից գնել։ Վախում են ելույթ ունենալ, ասեն։ Ինչ արժեն այս մանր պամիդորները։ 800 դրամ։ Սա ինչ տեսակ է։ Չերի, չերի։ Չերի։ Մանր Պամիդորի չերի։ Տեղականն է։ Տեղական Սա տեղական պամիդոր է։ Այսինքն տեղական սորտ է։ Տեղական ջերմոցի Հա, պամիդոր։ տեղական ջերմոցի պամիդոր է։ Ջերմոց, ջերմոցում է։ Հասկացա։ Նազրվան ինչ արժի։ Նազրվան 200։ 200։ Իսկ սա ինչ է։ Սա Նազրվան չի, բայց ինչ է կարճ, կարճ։ Չերի վարում է։ Ասում է չերի։ Հազար շաբաթ հազարով ենք սա։ Հա, մի շաբաթվա մեջ, այսինքն 800 անկում։ Շատ է իջել գները մի շաբաթվա։ Պամիդորը նայ, Հա, պամիդորը 200 դրամ։ Այսպես սիրելի հետևորդներ, շարժվենք առաջ։ Շնորհակալ եմ։ 150 դրամով կարող եք դդմիկներ էլ գնել։ Կաբաչկեք, 150 դրամ։ Ռուստավը։ Ինչ չեն թողնում տեսանյութը անջատեմ, անընդհատ կանչում են, որ նկարեմ։ Այսպես, սիրելի հետևորդներ, երևի այսքանով կավարտենք տեսանյութը։ Դե ինչ, լավ մնացեք, կհանդիպենք։